դառել է բռնապետական, քաղաք բանտարկյալները հերթով, ինչքան ուժ կա, որ կարող է դիմակայել Փաշինյանին եւ իր վարչակազմին, հերթով, հերթով բոլորին կալանավորելու են տարբեր պատճառներով, պարտադիր չի ինչ որ մի բան արած լինի, կարևորը որ կարենան մեկուսացնել։ Հիմա այդ գործընթացն է գնում, եթե ժողովուրդը չմիավորվի, եթե ուղեղները չմիանան, հայ ազգի նվիրյալները չմիանան, հերթով բոլորին բանտարկելու են, մեկուսացնելու են, ժողովուրդը մնա առանց ղեկավարության, մնալու են Փաշինյանի հույսին։ Ինչքան շուտ է, եթե մտավորականներ կան, հայանպաստ, հայրենանպաստ, հայրենիքին նվիրված մարդիկ կան, գլուխներ կան, ուղեղներ կան, պետք է բոլորը միավորվեն։ Այսօր Դավիթ Համբարձումյանի համար ենք եկել, վաղը մյուսն ա լինելու, մյուսն ա լինելու, քաղաքական բանտարկյալները շատանալու են։ Ես ընդամենը ստեղ ուզում կոչ անեմ, որ գիտակից մասսան, ով որ զոմբի չի, հասկանա, որ Հայաստանի Հանրապետությունը վերանում է, կորցնում ենք մենք պետականությունը, դառնալու ենք թուրքերի ինչ որ մի հատ, թուրքի տիրապետության տակ ինչ որ մի հատված, հողի հատված։ Եթե մենք միջոցներ չձեռնարկենք, հենց այտենց լինելու է։ Մեղադրանքը, որը առաջադրվել է, մեղադրանքը սուտ մեղադրանք է, այդ իրանց վախն է, այդ 6 տարի 3 ամիսը, դա Նիկոլ Փաշինյանի վախերն են, որ ամենաառավելագույն ժամկետն է տված, որ ինքը մեկուսացնի, որ հանգիստ լինի, որ Դավիթ Համբարձումյանի ուժը չկա։ Բայց ինչքան որ մեկուսացրել է, այնքան ժողովուրդը ոտքի է կանգնելու եւ ես կարծում եմ, որ այսօր պայքարի սկիզբն է, բռնապետության դեմ պայքարի սկիզբն եմ ես համարում այսօր։ Այսօրվանից պետք է բոլորը միանան։ Դուք համայնքապետարանի աշխատող եմ, այո։ Եւ Մասիս համայնքի բնակիչ եմ։ Իրավաբանական բաժնի պետն եմ, երկար ճանապարհ ունենք Համբարձումյանի հետ անցած դժվարին, եւ ինքը այն մարդն է, որ պետքա լինի ազատության մեջ, որպեսզի պայքարի Հայաստանի Հանրապետության լինելու համար։ Այն տեսանյութերը, որոնք տարածել են իշխող ուժի ներկայացուցիչները, Ալեն Սիմոնյանը, Վահագն Ալեքսանյանը, կարծեմ նույն տեսանյութը տարածել էր, այդ տեսանյութերը ապացուցում են, կարծում եք, Դավիթ Համբարձումյանի մեղավորությունը, որովհետև այդ կոնտեքստում է ներկայացվում։ Բացարձակ այդ տեսանյութում Դավիթ Համբարձումյանը չկա որպես ոչ կատարող, ոչ կազմակերպիչ, ոչ մի ձևի չկա։ Սա սուտ մեղադրանք է, այսքան տարիներով պահեցին, բերեցին, հասցրեցին այն ժամանակ, երբ որ որոշել են, որ բոլոր գլուխներին պետք է բանտարկեն։ Կներեք, հիմա ժամը 18:10 րոպե, համայնքապետարանում աշխատանք ավարտում է։ Կապ չունի։ Էդ իմ իրավունքն է, ես իմ իրավունքից եմ օգտվել, ես իմ համայնքի ղեկավարին եկել եմ դիմավորելու, հասկանալով, որ բռնապետություն աշխատանքը, ես իմ աշխատանքը կատարում եմ, պատշաճ կգնամ, ես ամեն շաբաթ կիրակի էլ, գիշերն էլ իմ աշխատանքը կատարում եմ, որ հասցնեմ, համայնքապետարանները ծանրաբեռնված են, նենց որ էս իմ մի ժամ բացակայությունը ոչ մեկին չի ազդելու։ Միայն դուք եք եկել համայնքապետարանից, թե ամբողջ աշխատակազմը։ Ես իմ տեղն ասեմ, բոլորն էլ եկել են, ամբողջ աշխատակազմն էլ եկել է։ Առանց բացակաների։ Կմոտենաք, ձեզ հետ էլ խոսենք։ Ուղղակի ժամանակին հասել ենք։ Սրանից ուշ դուրս գալը իմաստ չուներ, այսինքն գալու էինք ում դիմավորեինք։ Ճիշտ է, մենք հասկանում ենք, գիտակցում ենք, որ կարող է սա հենց ինքնաթիռից տանեն իրեն, մենք չտեսնենք, բայց մենք ուզում ենք, որ Նիկոլ Փաշինյանն ու իր աշխատակազմը տեսնի, որ ժողովուրդը կանգնած է քաղբանտարկյալների կողքին, անմեղների կողքին, որ կեղծ մեղադրանքներ են առաջադրվում հայրենասերների նկատմամբ։ Այդքանը որ ուզում եմ, որ բոլորը հասկանան, նամանավանդ այն մարդիկ, ովքեր 18 թվականին եւ դրանից հետո մյուս ընտրությանն էլ ընտրել են եւ հիմա գիտակցում են, որ իրանք սխալ են արել, որ Նիկոլ Փաշինյանին են ընտրել, առանձնապես իրանք պետք է առաջի տեղը բոլոր դրսի պայքարներին գան ներկա գտնվեն, որ ցույց տան, որ իրանք փոշմանել են, որ սա սխալ է, գնում է հայրենիքը դեպի կործանման եւ լռելը հանցագործություն է։ Այսօր մենք տեսնում ենք, որ հակասահմանադրական գործողություններ են կատարվում ամենուրեք։ Եկեղեցին, երբ որ սահմանադրությամբ նշված է, որ եկեղեցին անջատ է պետությունից, հիմա վարչապետը որոշել է, որ պետք է մտնի եկեղեցում կարգ ու կանոն հաստատի։ Ոնց, ով է բա սրա այս հարցով պատասխանատվության ենթարկելու։ Ինքը մտնում է իր լիազորությունները վերազանցում ամենուրեք է, բացի իր գործից, որ իր գործը հայրենիքը պաշտպանելն է, ինքը ամեն ինչ արեց, որ մենք հայրենիք չունենանք։ Հայրենիքը այսօր բաժան-բաժան արել, մեկը ճանապարհի անվան տակ, Արցախը նվեր տվեց, թե վաճառեց, հիմա մեզ սարքում է թուրքի բաժին։ Բոլոր հայերը պետք է գիտակցեն, որ մենք վաղը դառնալու ենք Հայաստանում փոքրամասնություն, ազգային ժողովում լինելու ենք մի ձայն։ Պետք է այդ հասկանանք։ Սենց լռելով, ինչքան մենք լռեցինք, ինչքան ամիս անցավ, այնքան ավելի դժվար է լինելու հայրենիքը պահելը։